Շնորհակալություն։ Հաջորդ հարցը Սոֆիա Հովսեփյան, համեցեք։ Շնորհակալություն։ Պարոն Փաշինյան, անկեղծ ասած, այս ամբողջ օրերի ընթացքում ես իմ անունից կարող եմ ասել, եւ շատ մարդիկ, ովքեր ինձ այս հարցով են դիմել, ակնկալել ենք, որ գոնե պետք է փոխվի առաջին հերթին հռետորաբանությունը ժողովրդի հետ հաղորդակցման։ Սա ուղղակի կոչ եւ խնդրանք ձեզ ուղված, որ խնդրում եմ ուղղակիորեն, որ այն, ինչը կարող է ապակառուցողական քայլերի եւ գործողությունների գնալ, ուղղակի այս հռետորաբանությունը չօգտագործենք։ Հիմա ես կոնկրետ հարց եմ տալու, ակնկալելով կոնկրետ պատասխան։ Այն է, երբ, ինչ ժամկետներում պետք է մենք ուղղակիորեն ազատվենք ոչ կառուցողական, ձեր նշած հայրենասիրության ինստիտուտը չկառուցող, ոչ մի քայլեր չանող եւ մի շարք այլ ոլորտներում, որևէ, այս 2.5 տարվա մասին եմ խոսում, հա, ես չեմ խոսելու 30 տարիների մասին, 2.5 տարիների մասին, ոչ մի կառուցողական քայլեր չարած նախարարների, փոխնախարարների եւ առհասարակ ոլորտի մասնագետներից, երբ պետք է գնանք գործուն քայլերի, որպեսզի այն տեսիլքը, որի մասին հենց հիմա դուք խոսում եք, այդ տեսիլքը ժողովուրդն էլ տեսնի եւ նաեւ ազգային ժողովի պատգամավորներս տեսնենք։ Ես դեռ չեմ տեսնում, արդեն մենք ամսի 9-ից մինչեւ այսօր պետք է տեսնենք կոնկրետ քայլեր, որին ես ակնկալում եւ սպասում եմ։ Շնորհակալություն։ Ես այդ հարցին նախքին պատգամավորների հարցերի պատասխան արձագանքեցի եւ ասացի, որ կարվեն հետեւություններ։ Ինչ։ Ոչ, ես կոնկրետ ժամկետ չեմ նշի։ Կարեն Համբարձումյան։